Kaming, շնորհակալենք Ֆրանսիայի Հանրապետության հակաֆրանսուհի Ուլանդի Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման վերաբերյալ Փարիզում հանդիպում կազմակերպելու նախագահների մակարդակով։ Վերջի 3 ամսվա ընթացքում սա արդեն 3-րդ հանդիպումն է նախագահների Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման վերաբերյալ, եւ դա ցույց է տալիս, որ եվրոնախագահ երկրները հաստատակամ շարունակելու իրենց միասնական ակտիվ ջանքերը ուղղված հիմնախնդրի կարգավորման։ Այդ կոնտեքստում էր նաև այսօրվա հանդիպումը Փարիզում։ Մենք բարձր ենք նախատում բոլոր նախաձեռնությունները, որոնք ուղղված են հանդիպումների կազմակերպմանը, հատկապես ամենաբարձր մակարդակով, որոնք հնարավորություն են տալիս կողմերին ավելի լավ ծանոթանալու մոտեցումներին, իրար մոտեցումներին, և հնարավորություններ փնտրելու մոտեցնել դիրքորոշումը։ Այսօրվա հանդիպումը ես կնորոշեի որպես կոնստրուկտիվ, կառուցողական, օգտակար և անկեղծ։ Այս հանդիպման ընթացքում հնարվեցին բազմաթիվ հարցեր, որոնք վերաբերում են Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորմանը, և նաև վստահության ամրապնդման միջոցառումներ, որոնք առաջարկվել էին դեր Ֆրանսուա Ուլանդի կողմից իրացելության ժամանակ տարածաշրջան մայիս ամսին, և որոնք ողջունվել էին նաև եռանախագահների կողմից։ Մեր մոտեցումները նույն են, ինչ որ եռանախագահների մոտեցումներն են, որ այդ գարքի վստահության միջոցառումները կարող են լավ պայմաններ ստեղծեն առաջընթաց արձանագրելու համար բանակցային գործընթացում։ Ադրբեջանի մոտեցումը մի փոքր այլ է, իրենք այլ ծայրից են, այսպես ասեի, մոտենում, որտեղ կարծում են, որ առաջընթացը բանակցությունների կարող է պայմաններ ստեղծել, ուրեմն վստահության ամրապնդման միջոցառումների համար։ Բնականաբար, որ իհարկե դա մի փոքր տարբեր մոտեցում է, բայց դա հայտնի մոտեցում է, ինչը որ եղել է և նախկին։ Այսօր այս հանդիպման ընթացքում նաև հնարավորություն եղավ նախագահներին քննարկելու մի շարք այլ հարցեր, որոնք վերաբերում են տարածաշրջանային միջազգային խնդիրներին, որոնք բավական հետաքրքիր քննարկումներ էին, որոնք ցույց տվեցին, որ կան հարցեր, որոնց նկատմամբ Հայաստանի և Ադրբեջանի մոտեցումները կարող են նաև մոտ լինել։ Բացի Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի քննարկումներին այսօր Փարիզում, առավոտյան հանդիպում կայացավ Ֆրանսուա Ուլանդի հետ, որի առաջին մասը նվիրված էր երկկողմ հարաբերություններին։ Մենք առանձնաշնորհյալ հարաբերություններ ունենք Ֆրանսիայի հետ, ամենաբարձր մակարդակի քաղաքական երկխոսություն և նաև համագործակցություն տարբեր միջազգային ֆորմատներով, եվրոպական կառույցներում, ՄԱԿ, նաև ֆրանկոֆոնիայի կազմակերպության շրջանակներում արևտատնտեսական հարաբերություններն են զարգանում։ Այսօր Ֆրանսիայի ներդրումները 13 թվականի հասել են մինչ 1 միլիարդ դոլար, զարգանում են միջպարլամենտական, միջխորհրդարանական հարաբերությունները, ապակենտրոնացված համագործակցությունն է ընդլայնվում և ամրապնդվում։ Այսինքն մենք շատ բազմաթիվ հարցեր ունենք միշտ քննարկելու համար, և ամեն առիթ, որը ստեղծվում է նախագահների հանդիպման համար, դա նաև հնարավորություն է տալիս առաջ ընթանալ նաև երկկողմ այս օրակարգով։ Իսկ դուք գիտեք, որ այս տարի պետական այցելություն էր եղել Ֆրանսիայի նախագահի Հայաստան, և նաև երկու այլ հնարավորություն էր եղել տարբեր միջազգային ձևաչափերում հանդիպելու երկու նախագահներին, և սպասվում է մյուս տարվա առաջի կեսին Ֆրանսուա Ուլանդի այցելությունը Հայաստան։ Պարոն Ավետարյան, կարելի է միացնել, կարելի է ենթադրել ձեր ասածից, որ եթե նրանք փորձում են մոտեցնել դիրքորոշումները, բայց Ադրբեջանը այնուամենայնիվ շարունակում է մնալ իր դիրքորոշմանը, և եզրակացությունը մեր որն է, այս հանդիպման արդյունքում մենք կարող ենք արձանագրել ինչ-որ մի տեղաշարժ եղել է, թե ոչ, Ադրբեջանը շարունակում է մնալ իր այդ դիրքորոշման վրա։ Դուք երևի նկատեցիք, որ իմ այս գնահատականները բավական դրական
այսպիսի միտում ունեին, դա պատահական չէ, եթե որ մենք ասում ենք կառուցողականային բանակցությունները եւ անկեղծ եւ նաեւ օգտակար, դա ինչ որ մի բան նշանակում է։ Այո, կարծում եմ, որ այսօր եւս մի փոքր ավելի քայլ արվեց դեպի մոտեցնելու կողմերի դիրքորոշումը։ Իհարկե սա բարդ գործընթաց է եւ 1-2 հանդիպումներով դժվար է եզրակացնել, որ ինչ որ դեկումնային կամ առաջընթաց կարձանագրվի։ Գիտեք, որ վերջի տարիների ընթացքում 2008 թվականից սկսված մեր նախագաների, Հայաստանի եւ Ադրբեջանի նախագաների մակարդակով 17 հանդիպում են կայացել։ Եվ կասեի, որ այս հանդիպումները իհարկե օգտակար են եւ այս հանդիպումները հնարավորություն են տալիս նախագաներին ավելի ծանոթանալու իրար մոտեցումներ եւ այն հնարավորությունների շրջանակը ավելի բարձ դարձնելու, թե ինչքանով որ կարող են գնալ դեպի առաջ, քայլ կատարել դեպի հիմնախնդրի կարգավորման։ Կարծում եմ այս իմաստով հանդիպումը դրական է։ Պարոն նախար, պայմանավորություն ձեռք բերվեց նախնական հաջորդ հանդիպման վայրի ժամկետի մասին։ Հաջորդ հանդիպման վայրի ժամկետի մասին պայմանավորություն ձեռք չի բերվել, պայմանավորվածություն է ձեռք բերվել ակտիվացնել շփումները, եթե 2013 թվականին եւ 12 թվականին մեկ հանդիպումներ են եղել նախագահականների մակարդակով, ապա 14 թվականին արդեն 3 հանդիպում է եղել, դա բավական այդ մակարդակով բավական ակտիվ շփումներ են եւ կարծում եմ, որ թե նախագահների մակարդակով եւ նաեւ եռանախագահների, արտգործնախարարների մակարդակով հետագայում նաեւ ակտիվ շփումներ կշարունակվեն։ Պարոն նախարար, դիրքապահներին հետ քաշելու, որ Ադրբեջանի հետ քաշի շփման գծից քննարկվել է այդ հարցը։ Լարվածություն է, դիպուկահարներին է։ Այսինքն, ես որ ասեցի, որ Ֆրանսիայի նախագահ Օլանդը առաջարկում էր փոխվստահության միջոցառումներ, այո, այդ փոխվստահության միջոցառումների շարքում էին նաև մեխանիզմի ստեղծումը, հետաքննությունների շփման գծում եւ նաեւ սահմանի վրա միջադեպերի, նաեւ դիպուկահարների հետ քաշման, նաեւ հրադադարի ռեժիմի ամրապնդման եւ այլն եւ այլն։ Այդ բոլոր հարցերը առաջ էին քաշվել եւ պաշտպանում էին եռանախագահների, ողջունում էին եռանախագահների կողմից, եւ ինչպես գիտեք, թե Հայաստանը, թե Ղարաբաղը միշտ դրական է արտահայտվել այս կարգի դեմար քայլերի նկատմամբ, բայց ինչպես ես այդպես զգուշորեն նկարագրեցի, ադրբեջանական կողմը մի փոքր ուրիշ կողմից է մոտենում, այսինքն կասեի, որ այդքան պատրաստ չեն դրան, որովհետև իրենք կարծում են, որ երբ որ առաջընթաց լինի բանակցություններում, ուրեմն այն ժամանակ հնարավոր կլինի քննարկել վստահության ամրապնդման միջոցառումները։ Բայց եթե առաջընթաց լինի, եթե ինչ-որ լուծումների գանք, ապա կարծեմ արդեն այդքան անհրաժեշտություններ չի լինի փոխստահության ինչ-որ ամրապնդման միջոցառումների։ Ավելի շուտ պետք է փոխստահության ամրապնդման միջոցառումները բարենպաստ պայմաններ ստեղծեն առաջընթաց արձանագրելու համար։ Պարոն նախարար, վերջին շրջանում հաջող հրդեհաղաղության մեծ պայմանագրի մասին նույնիսկ Ադրբեջանն էր հայտարարություն արել։ Այս բանակցություններում այսօրվա ընթացքում նման փոփոխություն ունարկվել է, թե ոչ։ Գիտեք ինչ, այդպիսի կոչեր մշտապես արվում են, այդ կոչերը պետք է դիտարկել եւ տեսնել այն կոնտեքստում, որ իհարկե երբ որ մենք պայմանավորվածության գանք հիմնարար սկզբունքների շուրջ, դա հնարավորություն կտա, դա հիմք կլինի նաեւ մեծ պայմանագրի ուրեմն պատրաստման համար։ Այդ կոնտեքստում պետք է նայել։ Այսօր այդպիսի ինչ-որ կոնկրետ հարց, որ պետք է արդեն մեծ պայմանագիր մշակել, դա դժվար է, որովհետև դեռ հիմնարար սկզբունքների շուրջ վերջնական պայմանավորվածությունը դեռ չի ձեռք բերվել։ Պարոն նախարար, Էսկո Գոսկոսյան իրադարձությունը ինչ-որ կերպ անդրադարձել է, իհարկե դուք պետք է նկատի ունենաք, որ սա շարունակություն էր նաև այն հանդիպմանը, որը նախագահները ունեցել էին Սոչիում, որը կազմակերպվել էր Ռուսաստանի նախագահի նախաձեռնությամբ եւ մասնակցությամբ, եւ որը բավական լիցքաթափեց այդ լարվածությունը սահմանին եւ շփման գծում, եւ նաեւ շարունակություն էր այն հանդիպման, որը կայացավ Նյուպորտում արդեն Միացյալ Նահանգների Պետքարտուղարի նախաձեռնությամբ, եւ այս շարքը ցույց է տալիս, որ
այս ձևաչափը, երանախագահների ձևաչափը, չնայած որոշ դժվարություններին, որոնք իհայտ են եկել միջազգային հարաբերություններում, միջազգային բեմահարթակում, բայց այս ձևաչափը բավական գործուն ձևաչափ է, և երանախագահները համատեղ շարունակում են ջանքերը, դրա մասին է խոսում նաև այն, որ այսօր հրավիրված էին նաև երանախագահները մասնակցելու թե առանձին հանդիպմանը Հայաստանի և Ադրբեջանի նախագահների հետ, թե երակոմ հանդիպմանը, երբ որ Հայաստանի, Ադրբեջանի և Ֆրանսիայի նախագահներն էին հանդիպում նաև ներկային երանախագահները։ Իսկ տրամադրությունների տարբերությունը ինչի՞ է կարծում եմ, որ տրամադրությունները ավելի դրական են։ Ավելի դրական էին և կարծում եմ տրամադրվածությունները ավելի միտված են նրան, որ և դրա մասին նաև նախագահների մակարդակով հաստատվեց, որ այո, այն ձևաչափը, որ գոյություն ունի երանախագահների ձևաչափը, դա գործուն ձևաչափ է, որ դա 3 անդամության խորհրդի մշտական անդամների անդամ երկրների ուրեմն մակարդակով է այս ուրեմն գործընթացը, միջնորդական ջանքերը այդ մակարդակով են արվում, և նաև կարևորը նաև, որ հաստատվեց նաև նախագահների մակարդակով, որ բանակցային գործընթացին այլ ընտրանք չկա, և որ պետք է գնալ խաղաղ կարգավորման, խաղաղություն հաստատվել մեր տարածաշրջանում, որպեսզի ժողովուրդները օգտվեն այդ խաղաղությունից։ Շնորհակալություն։ Մի բան ճշտենք,